Սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք գլխավոր դատախազի հաշվետվությունը։ Տիկին դատախազ, ես երեկ ձեզ պարզ հարց եմ ուղղել, շատ կոնկրետ պարզ հարց եմ ուղղել շատ աղմկահարույց դեպքի վերաբերյալ։ Իմ հարցը պարզ էր։ Ես ձեզ հարցնում էի, որ դուք սովորաբար, երբ հարցը վերաբերում է, օրինակ, ընդդիմադիրներին, լինում եք շատ օպերատիվ, շատ կտրուկ, շատ նախաձեռնող։ Ի՞նչ եք նախաձեռնել, ինչ կոնկրետ քայլեր եք իրականացրել ահասարսուռ իրականում դեպքի առիթով։ Այդ հարցին պատասխան չկա։ Փոխարենը դուք ինձ ուզում եք հեգնել, չգիտեմ ինչ եք ուզում ասել, ասում եք, գիտեք տենց քանի հատ հանցագործություններ կա, ասում է, առցանց հանցագործություններ են իրականացնում։ Եթե կարծում եք, ես ձեզ չէի կարող հեգնել կամ ավելի կոպիտ հարցը ձևակերպել, սխալվում եք։ Ուղղակի հաշվի առնելով հարցի բնույթը, զգայնությունը, կարևոր էր պատասխանը, թե դուք ինչ եք ձեռնարկել։ Ինձ ձեր պատասխանը գիտեք ինչ էր փաստորեն, որ ոչինչ չեք արել, ոչինչ չեք արել փետրվարից ուժայիններին հայտնի դարձած անչափահասների բռնության դեպքով։ Արել եք ոչինչ։ Տիկին դատախազ, քանի վայրկյան կտևեր ձեր էս ամբիոնին հայտնվելը, եթե որևէ տեղ, չգիտեմ էլ, հանկարծ ընդդիմադիրների առերևույթ քրեական օրենսգիրք խախտելու մասին տեղեկություն լիներ։ Եթե երեկ իմ մասին հրապարակում լիներ, դուք այսօր հաշվետվության էստեղ չեք գա, դուք կգայիք ինձ առանց ձեռնմխելիությունից զրկելու։ Բայց задержկան ինչու՞մն է, երբ հարցը վերաբերում է քաղաքացիներին։ Թե դուք Հայաստանի Հանրապետության բանը չեք, գլխավոր դատախազը չեք։ Ես ձեզ այլ հարցեր եմ տալիս այստեղից, այսինքն այնտեղ նստած։ Ասում եմ, այս ամբիոնից ազգային ժողովի պատգամավոր հայտարարել է, որ իր նկատմամբ ուժայինները ճնշումներ են գործադրում։ Դուք նստած եք եղել նույն աթոռին։ 1.5 տարի է անցել, ի՞նչ եք արել։ Ասում է, դուք ինձ նամակ եք գրել այդ մասին։ Այսինքն ձեր նպատակը որ այն էր, որ ես ձեզ նամակ գրեմ։ Չէ, չեմ գրել, բայց Լիլիթ Գալստյանը ձեզ 20 նամակ է գրել, որ Արման Բաբաջանյանը չի կատարել դատարանի որոշումը, ու արդյունքը ի՞նչ է եղել։ Այսինքն այս նամակներով զբաղվում եք, որ նամակ չի լինում, չեք զբաղվում, կամ ես էլ նամակ չեմ գրում, դուք բան պիտի չանեք։ Իսկ որ մյուս գործերով ու միջնորդություններով որ եկել եք, ո՞վ է ինչով ձեզ նամակ գրել, նամակներով եք աշխատում։ Ես այլ հարցեր ունեմ մեր ուժայիններին։ Ես չեմ հասկանում, այս երկրի ուժայինները ընդդիմադիրներ հետապնդելու։ Գիտեք, ընդդիմադիրները ում հետ են հանդիպում, գիտեք ինչ են շնչում, բռնություն չեք կարողանում բացահայտել ամիսներ շարունակ, հանցագործության, սպանության պատրաստություն չեք կարողանում բացահայտել, թմրամոլության այդ բուրգը չեք կարողանում բացահայտել։ Այս երկրում ուժայինները սրբազաններ հետապնդելու, գաղտնալսելու ու ընդդիմադիրներին հետապնդելու համար են։ Այս ուժային ամբողջ համակարգը դրա համար եք սարքել։ Դուք տեսել եք ոնց է բերման ենթարկվում համայնքապետին սպանության մեջ մեղադրվողը, դուք տեսել եք ոնց է բերման ենթարկվում բռնության մեջ անչափահասի նկատմամբ բռնաբարության մեջ մեղադրվողը ու տեսել եք ոնց են ուզում բերման ենթարկել սրբազանին։ Լավ, դուք լավ եք, օքեյ եք սրա հետ։ Դուք ձեր գործընկերոջ անձնական նամակագրությունը հանել եք, ձեր վարչությունում քննարկել եք, մամուլին համարյա հայտարարել եք դրա մասին։ Անչափահասին բռնաբարության մեջ մեղադրվողի հեռախոսը չեք առգրավել, որ ստուգեք տենաք ինչ անտեղ կատարվում։ Այ էդ եք դուք, այ էդ ա ձեր դեմքը։ Տիկին դատախազ, մի հատ էլ կոնցեպտուալ հարցի պատասխանեք։ Սոնա Ղազարյանը շատ ուրախ է։ Ոնց է լինում, հա, չգիտեմ, Տիկին Ղազարյան, ի դեպ ձեր դիրքավորում եք անդադ կանանց պաշտպան, ինչ էիք ասում, դուք երիտասարդության պաշտպանն եք, Եվրոպա գնացող։ Անչափահասների բռնաբարության դեպքի հետ կապված մի բան կարա՞ք գոնե ասեք, դատապարտող։ Տիկին դատախազ, ոնց է լինում, որ ժողովրդավարության բաստիոնում են ամենաշատ թվով ընդդիմադիր պատգամավորները անձեռնմխելիությունից զրկվում։ Ոնց է տենց լինում։ Տիկին դատախազ, ոնց է տենց լինում, որ ժողովրդավարության բաստիոնում են ամենաշատ ընդդիմադիր ընտրված համայնքապետերը հետապնդվում, երբեմն նաև սպանվում։ Ոնց է տենց լինում։ Գալիս եք այստեղ, բանից եք խոսում, ցանկերից եք խոսում, ընդդիմադիրների ցանկն են ներկայացնում։ Նախ լավ է, որ ձեր պլատֆորմը ավարտել եք, անցել եք ընդդիմադիրների պլատֆորմներին արդեն ու ցանկերին, այն խոստումներն եք տալի, որոնք մենք բերել ենք այստեղ որպես նախագծեր ու մերժել եք հերոսաբար։ Հա, ժողովուրդ, մենք ձեզնից 180 աստիճան տարբեր ցանկ ունենք։ Արժեհամակարգ ու 180 աստիճան տարբեր ցանկ ունենք։ Հա, հող հանձնողներ մեր մոտ չկան։ կամ պաշտպանողներ։ Ճիշտ եք ասում, մեր ցանկում մարդու վրա թքող չկա։ Կներեք, եթե դա ձեր չափանիշները չկան, այո, չկան։ Կներեք, չենք ընդգրկելու։ Այո, մեր ցանկում չկա մարդ, եւ այո, սիրելի քաղաքացիներ, դա մեր տարբերությունը։ Մեր ցանկում չկա մարդ, Սոնա Ղազարյան, ինչ եք իմ հետ հավասար խոսում, կգաք այստեղից կխոսաք։ Այո, մեր ցանկում չկա մարդ, ով գալու է այս ամբիոնին կանգնի ու ասի, որ Հայաստանի տիրապետության տակ կան ադրբեջանական տարածքներ։ Չկա այդպիսի մարդ։ Այո, մեր ցանկում չկա մարդ, որ ասելու է Ադրբեջանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Այո, սիրելի քաղաքացիներ, իմացեք, չկա այդպիսի մարդ։ Այո, տարբեր ենք մենք։ Այո, դա մեր անկյունաքարային տարբերությունն է ու դա մեր հպարտությունն է։ Եկել են ինչին, այսինքն ինչից են խոսում։ Ընդհանրապես դուք պատմության մեջ ո՞նց եք հիշվելու։ Մի հատ դրա մասին մտածեք։ Եվ ՔՊ-ականներ, ընդհանրապես մի թեզի էլ անդրադառնում եմ եւ ավարտեմ։ Ասում է, քանի որ դուք նարատիվներ եք առաջ տալիս, տանում, խոսում եք մեր իրավունքների պաշտպանություններից, այլ դրա համար էլ Ադրբեջանն էլ է տարբեր նարատիվներ առաջ տանում։ Էլի մի օրինակով ցույց տամ, ոնց եք ստում բոլորին։ Դուք երբեք չխոսեցիք, որ Ադրբեջանը պիտի փոխի իր սահմանադրությունը, որտեղ այնտեղ տարածքային պահանջներ կան Հայաստանի նկատմամբ։ Ընդհանրապես Ադրբեջանի սահմանադրությամբ ինքը իրեն հռչակում է 114,000 քառակուսի կիլոմետր տարածքով երկիր։ Հասկանում եք զավեշտը որն է, որ այն տարածքը, որով դուք եք ճանաչել Ադրբեջանը, Ադրբեջանն էլ իրեն այդ տարածքով չի ճանաչում։ Դուք երբեք չխոսեցիք այդ սահմանադրության այդ նորմի մասին ադրբեջանական։ Չասեցիք դա Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ է պարունակում, չասեցիք փոխի դա։ Ու ինչ։ Դա բերեց նրան, որ Ադրբեջանը չխոսի մեր սահմանության փոփոխությունից։ Բերեց դրան, բերեց դրան, որ երկուստեք այդ հարցը փակվի։ Թե հակառակը կբերեր դրան, որ դուք խոսեիք ու հայլային պահանջեիք, որ այդ երկու հարցերը իրար չեզոքացնեն ու երկու երկրներն էլ այդ հարցը չքննարկեն։ Այսինքն ոչ թե իրավունքների մասին խոսելն է բերում, որ պահանջներ քո նկատմամբ առաջադրեն, այլ իրավունքների մասին երբ որ խոսում ես, կարողանում ես այդ թվում նաև պաշտպանել քեզ։ Ու դա նույնն է, նույնն է բոլոր հարցերում։ Չեք ուզում Ադրբեջանը խոսի այստեղ ադրբեջանցիներին բնակեցնելու մասին։ Բա դիվանագիտական ձեր կորպուսը ի՞նչ է անում։ Փաթեթ պատրաստեք Սումգայիթում, Բաքվում ապրող, ջարդերի ենթարկված, ապրած հայերի մասին։ Բա ինչով եք զբաղված։ Թե ջայլամ ենք մենք։ Գլուխներս մտցնենք ավազի մեջ, մեկ էլ անդադ անակնկալի գանք, որ Բաքուն իր հերթական պահանջը հասցրել է տեղ ու բան անում։ Հասել ենք դրա կատարմանը։ Դիմագրավել է պետք դրան։ Ոչ թե մեզ ասել, գալ ստեղ ասել մեր իրավունքներից մի խոսեք։ Եվ որ ավարտեմ։ Ես չեմ հասկանում, իրոք չեմ հասկանում, դուք ձեզ հռչակել եք 60%-անոց սահմանադրական մեծամասնություն ունեցող ուժ, էլ չգիտեմ, գնում եք մարզեր, տարբեր տեղեր, ասում եք պրոբլեմ չունեք։ Ժողովուրդ, ձեր վարքագիծը ու ձեր բառապաշարը պրոբլեմ չունեցող ուժի վարքագիծ չի ու բառապաշար չի։ Բոլորդ Վահագն Ալեքսանյան եք վերածվել։ Ինչ բառապաշարով եք խոսում։ Ինչ ջղաձգումներ են։ Այս 70% ունեցող ուժի վարքագիծը։ Ձեզ մի քիչ իրոք զուսպ պահեք։ Եթե տենց 70%-ով գնում եք, հաղթում եք, որ ձեր դեմ խաղ չկա, բա ինչ, էս ինչ ջղաձգում է, այստեղ գալիս եք, ինչ հիստերիկ ելույթներ են, կամ ինչ բառապաշար եք օգտագործում։ Չէ, էլ չգիտեք բանին ոնց, մեր ժողովրդին ոնց ահաբեկեք։ Զգացիք, որ պատերազմի թեզը էլ չի աշխատում, մարդկանց պատերազմը վախացնելը։ Զգացիք։ Տեսաք, որ հակառակը կամ աշխատում։ Ու վերջում մի տեղ ասել եմ, այստեղ էլ ասեմ, որ ես ասում էի, որ Հայաստանում չկա պատերազմի ուժ, Հայաստանում չկա պատերազմ խաղաղություն բանավեճ, որտեղ այդ բանավեճի երկրորդ կողմը չկա պատերազմ ուժող, բայց ես սխալվում էի, կներեք, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում կա պատերազմի ուժ, Հայաստանում կան պատերազմ բերած ուժ, պատերազմներ բերած ուժ, ու այդ ուժը իշխող կուսակցությունն է Հայաստանի, քաղաքացիական պայմանագիրը։ Ու եթե կա պատերազմի եռագլուխ դև, այդ Նիկոլ Փաշինյան, Էրդողան, Ալիև պատերազմի եռագլուխ դևն է։ Նենց որ դրա մասին մտածեք։